պատմեմ ձեզ որոշ կարևոր իրադարձությունների մասին Վիվանտեսի կյանքի վերաբերյալ, եկեք կրճատենք ասենք Վիվա, թե ոնց սկսեցինք, ինչ կարողացանք անել և դրա պատճառները ինչ էին, ինչ հիմքերի վրա կառուցված էր ընկերությունը և ինչն էր, որ թույլ տվեց, որ Վիվան այսքան կայուն, վճռական, ղիզախ ձևով կարողացավ հասնել ու շարունակում է հասնել այն բարձունքներին կամ այն թիրախներին։ Նախև առաջ մենք շուկա մտանք հուլիս 1-2005-ին, արդեն 16 տարեկան 1 ամիս և 1 շաբթվա, այսպես ասած, ընկերություն ենք։ Այս 16 պլյուս տարիների ընթացքում բավականին հետաքրքիր նվաճումներ, ձեռքբերումներ ունեցանք, իրականացրինք, թվարկեմ մի քանիսը, մեր մուտքով շարժական կապի ոլորտ մենք կոտրեցինք մենաշնորհ։ Մեր մուտքով շուկա, մենք կարողացանք ասել, որ կապը միայն Երևանի համար չի, այդ բոլոր Հայաստանի համար է, բոլոր մարզերի համար է, և հովիվը հեռավոր սարերի կավունք ունի օգտվի կապից։ Մեր մուտքով այս խոսքը մենք թարգմանեցինք այն քայլերով, երբ մենք դարանք շարժական կապը և հատերով, երբ մենք դարանք շարժական կապը և հատկապես տվյալների փոխանցման կապը, հեռավոր մարզերը և Երևանից դուրս եկանք։ Մենք առաջին էինք 2009-ին, երբ որ երրորդ սերունդի կապը տարածվեց մարզերում։ Մենք առաջին էինք, երբ որ 2009-ին կապը արդեն արկա էր մետրոներում։ Մենք առաջինն էինք, երբ կապը արդեն գործում էր բոլոր թունելներում։ Մենք առաջինն էինք, երբ որ 2010-ը գործարկել, բայց դժբախտաբար համապատասխան ռադիոհաճախականությունների ռեսուրսները չկան և որոշ կերադեսություններ աշխատում են այդ ուղղությամբ, որտա ընձեռնվի և երբ դա կլինի, մենք արդեն կսկսենք խոսել, որ ունենալու են 5-րդ սերունդը և աշխարհը արդեն խոսում է 6-րդից։ Դա դժվարություններից մեկն է միջայլոց։ Մենք առաջինն էինք, որ կործարկեցինք շարժական սպասարկման կենտրոններ, որտեղ մենք մտածում էինք, դե մենք ուզում ենք լինել մեր բաժանորդների գողքը և դրա համար մենք պետք է գնանք հասնել մեր բաժանորդներին, թեկուզ իրենք ամենահեռավոր գյուղում են։ Մենք առաջինն էինք, երբ մեր դռները բացեցինք ֆիզիկական կարիք ունեցող անհատներին և ասեցինք, մտեք, ինչ երազում եք, դարձրեք իրականություն, և մեր աշխատակազմի 3% արդեն իրանցից էր, որտեղ իրենք էլ իրավունք ունեին երազելու, ցանկանալու և գործելու և իրականացնելու այն մեր ներքինում, մեր աշխատակազմին և դրանից հետո արտաքինում շուկայում, ասելով, որ ամոթ չէ այնպիսի մարդկանց հետ աշխատել կամ այնպիսի մարդիկ լինեն ինչ-որ աշխատակազմի մեջ։ Մենք առաջինն էինք, որ թողարկեցինք նոր ձևակերպված ցակակնային պլաներ, որտեղ այլևս հաճախորդը վճարում է ծառայության և ոչ թե հաճախորդը վճարում է քանի մեգաբայտը օգտագործում կամ քանի րոպե կամ քանի SMS-ը օգտագործում։ Մենք այս անելով շատ մի բաներում առաջինն էինք։ Մենք առաջինն էինք, որ հաստատական գայուն, այսպես ասած 2005-ի ավարտից 2006-ի սկզբից մինչև հիմա կիրառել ենք մեր գործունեությունում, ինչ կոչվում է կորպորատիվ սոցիալական պատասխանատվություն։ Մենք առաջադրամարտիկներից ենք և իհարկե մեզ միացել են ընթացքում դարբեր այսպես հաջողակ կազմակերպություններ ու ընկերություններ, բայց այդ ինքնավստահ հաստատական գայուն խիզախ այս ճանապարհը տանող մինչև վերջ, կարծում եմ մենք միակ ու միակն ենք մեր երկրում։ Շատ մի բաներով մենք առաջինն ենք, չեմ թվարկելու այսքանը, բայց ուզում եմ ասել ձեզ, վերջերս մեր ավրանքանիշը արդեն փոփոխվել է, ինչպես նկատեցիք, առաջ Վիվասել ընկերս էր, հիմա արդեն Վիվա ընկերս էր, դա ինչի համար մենք արեցինք, որովհետև մենք մտածում ենք, հոգում ենք մեր բաժանորդների մասին, որոնց մեծ մասը երիտասարդներն են, ձեզ նման։ Եվ այդ մեսեջով, այդ պատկամով մենք ուզեցինք աստարարել թվային փոխակերպում, այսինքն digital transformation, որովհետև Վիվան այլևս սովորական
Շարժական գավի ծառայությունների մատուցող ընկերություն չի, այլ ինքը համալիր տվայնացված ծառայությունների, պատերքների ծառայություններ, այսպես առաջարգող օպերատորը դարձել։ Եվ դա ասելով ինչ է նշանակում, նշանակում է, որ նկատած կլինեք, որ հավելվածները շատացել են, տվային հավելվածները շատացել են, մենք այլևս առաջարկում ենք ոչ թե սովորական տարիֆ պլան, այլ առաջարկում ենք համալիր լուծումներ, անբավարար ծառայություններ ունի, մենք այնպիսի հավելվածներ ստեղծել ենք, որ դե կարող եք հերոստատեսություններ դիտել այդ հավելվածի վրա, որ դե կարող եք կրթական ծրագրերի հետևել, որ դե կարող եք զվարճային, երաժշտություն, կինոներ և այլն, և շարանը երկար է, և արդեն լինելու են այլ ու այլ տարբեր, այսպես ասած, լուծումներ, որոնք թողարկվելու են կամաց-կամաց ժամանակի ընթացքում։ Այս ամենը ահռելի աշխատանք է, և այս ընթացքում ուզում եմ ասել, Վիվան միշտ եղել է խոշոր հատ վճարողների առաջին տասնյակում, եղել է ժամանակ, որ մենք եղել ենք առաջին երիակում, և եղել է ժամանակ, որ մենք եղել ենք առաջին հարկատում մեր երկրում։ Ու մենք արդեն այսօրվա դրությամբ միշտ կանք մեր տեղը կա առաջին տասնյակում։ Մենք մինչև հիմա վճարել ենք ավելի քան 260 միլիարդ դրամ հարկ։ Մենք մինչև օրս սոցիալական ներդրումների վրա ծախսել ենք ավելի քան 30 միլիարդ դրամ։ Ու դրանք հսկայական գումարներն են, դրանք ասում են, որ մենք, եւ որ ինչ որ մի բան անում ենք, վճռական ենք, կոմիտետ ենք, եւ դրա հետևից մենք գնում ենք մինչև վերջ։ Եվ ավելին ասեմ, Վիվան մինչև հիմա ներդրել է ցանցի զարգացման վրա ավելի քան 630 միլիոն ԱՄՆ դոլար։ Ու իհարկե շարունակվում է այսպիսի ներդրումներ կատարվել տարից տարի, նախատեսվելով ինչ-որ որոշ գումարներ մեր տարեկան բյուջետում։ Լավ, այս ամեն ինչը ոնց է ստացվեց։ Եվ ինչպես մենք կարողացանք այս ամենը անել։ Շատ պարզ է, մենք ընկերությունը, երբ որ ստեղծեցինք, առաջին օրվանից ստեղծեցինք ինչ-որ որոշ արժեհամակարգի վրա, որոշ արժեքների վրա, և այդ արժեքները հանդիսացան այն շարժիչը, որի միջոցով ընկերությունը կարողացավ գնալ առաջ։ Մեր ընկերությունում արժեհամակարգը նմանվում էր որոշ հենասյուների, որի վրա արդեն կառուցվեց մեր մեծ խոշոր ընտանիքը, որը կոչում ենք Վիվայի ընտանիքը։ Մենք իրար հետ ընկերությունում չենք խոսում աշխատակից, պատասխանատու, մենեջեր և այլը, մենք խոսում ենք ընտանիք, ընտանիքի անդամ, և այսպես մենք ոնց որ մեր անձնական ընտանիքում ենք։ Եվ այստեղից է, որ այս արժեհամակարգի գորիզում կա շատ կարևոր մարդկային գործոն և մարդկային արժեք, որը կոչվում է հարգանք։ Հարգանքը ինչ է նշանակում։ Նշանակում է, որ կապչունի, եթե դու վարորդես, կամ ավակարարես, կամ գլխավոր դնորեն ես, իբրև մարդ, մենք բոլորս հավասար ենք Վիվայում, ոչ մեկը մուսից լավը չի։ Տարբերությունը աշխատանքային պատասխանատվություններն է, քաշն է, որ յուրաքանչյուրի ուսերի վրա կա, այսինքն աշխատանքային բնութագիրը, որը տարբերվում է մեկը մուսից, դրանով տարբերվում ենք, բայց այդքից դուրս ոչ մի տարբերություն, մենք բոլորս հավասար ենք։ Եվ այս արտաժամյայի մասին չենք մտածում, ավելորդ աշխատենք, քիչ աշխատենք, մենք մտածում ենք, որ աշխատում ենք այս ընտանիքի համար և ամենակարևորը բրենդի համար, ավրանկանիշի համար, որը Վիվանում։ Եվ ինչ է նշանակում աշխատիլ ավրանկանիշի համար, մենք չենք խնայում ժամանակ, մեզ համար աշխատանքը, աշխատանքային միջավայր գտնվելը նշանակում էր մեր կյանքի առաջին պլանն է, երկրորդը գալիս էր ընտանիքը, մեր անձնական կամ սեփական ընտանիքները։ Մենք անում էինք ամեն ինչ, որ գայունանար այս ընկերությունը, վերզարկանար։ Եվ հետևաբար մեզ համար շաբաթ կամ կիրակի օրերը աշխատանքային օրեր էին, դոն օրերը աշխատանքային օրերը, ծննդյան օրերը աշխատանքային օրեր էին, նոր դարվա գիշերը աշխատանքային օրեր էին, դրա համար մենք ի տարբերություն շատ այլ կազմակերպություններից, եւ որ խնդիր ենք ունենում կամ վտար ենք ունենում, մենք վարգյանական արձականքում ենք, թեկուզ վտարը կամ խնդիրը կարող է լինի հեռավոր մարզում, որովհետև մենք հասկանում ենք պատասխանատվության չափսը և հատը հասկանում ենք պարտավորությունը, որ մենք պետք է հասնենք, վերացնենք վտարը, որտեղ այնտեղ կան հաճախորդներ, կան հայրենակիցներ, որոնք վստահում են մեր կապին և ուզում են օգտված լինել մեր կապից։ Եվ հետևաբար այս ամենը անելով մենք չբավարարվեցինք, մենք ուզեցինք այս հատուկ արժեհամակարգը ևս տանել առաջ,
եւ կառուցել ավելի ինստիտյուշնալ հիմքերի վրա եւ դրանից մենք սկսեցինք գնալ ինչ որ որոշ ստանդարտայզացիա մտցնելու համար մեր կորձելաոճի մեջ, որովհետեւ եթե այսօր ինչ որ մի պատասխանատու չկա եւ պատասխանատուն գնաց, ընդերություն չի պետք է կառուցի, հետեւաբար մենք վերանայեցինք, վերամշակեցինք, բարելավեցինք աշխատանքային գործընթացները եւ մենք ներդրեցինք կարևոր ստանդարտների մեջ, այն ստանդարտներից օրինակի համար կասեմ 2015-ին մենք առաջինն էինք բանկային համագործակից դուրս, որ գիրարեցինք այսպիսի ստանդարտ, որը ներկայացվական ամուսնական կառավարման համագարկն է, որտեղ մենք դրան միջոցով պարտավոր ենք եւ պարտադիր պետք է պահպանենք տվյալները յուրաքանչյուր բաժանորդի եւ յուրաքանչյուր գործընթացի որտեղի ունենում անգերությունում եւ մենք դրանով չպահարարվեցինք 2019-ին մենք առաջինն էինք Հայաստանում եւ կարող են գլուխ կովալ ու ասել տարածաշրջանում իբրև մասնավոր հատվածի կազմակերպություն, որտեղ ներդրեց եւ իրականացրեց եւ ցեր բերեց շատ կարեւոր երկու ստանդարտ՝ հակակոռուպցիոն կառավարման եւ կոռուպցիա եւ կաշառակերության պայքարի դեմ յունականացման համապատասխան, այսպես ասած, ստանդարտներ։ Եվ դրանով մենք դարձանք այնպիսի կազմակերպություն, որտեղ մեր process-ներում ցանկացած կայլին, ցանկացած ստորագետից հետո, այսպես ասած, կան այս ստանդարտներին հետևելու կարևոր, այսպես, պարտադիր պայմանները։ Եվ շատ հետաքրքիր է, որ երբեմն մարդիկ, երբ որ մտածում են հակակոռուպցիոն կամ կաշառակերության մասին, կարծում են, որ դա վերաբերվում է միայն պետական համագարկին կամ պետական ինչ-որ ոլորտին, այդպես չէ միջազգային փորձը։ Մասնավոր հատվածն կարող է շատ ավելի մխրճված լինի կոռուպցիոն կամ կաշառակերության ինչ-որ գործընթացների մեջ, եւ մենք ուզեցինք դրա առաջամարտիկը լինենք, եւ մենք եղանք մասնավոր հատվածում դրա առաջամարտիկը ունենալով այն երկու ստանդարտները, որը 37001 է եւ միջնորդ 19600 ստանդարտ։ Եվ այսպես արդեն Վիվան հասել է որտեղ որ հասել է այսօր եւ իրականացնում է ինչ որ իրականացում է, եւ շատերը կարծում են, որ գիտեք, տեղյակ եք, թե Վիվան ինչ է անում, ինչ է իրականացնում, ինչի է ասել եւ ինչ է շարունակելու անելու, այն առումով, որ մենք շարունակելու ենք զարգացնել ցանցը, շարունակելու ենք Դանիել առաջ ամեն տեխնոլոգիաներով հնարավորություն ունենալով ամեն ինչը, որ միշտ հասանելի դառնա նորարար ծառայությունները, այլ ինչ որ աշխարհում կա, հասանելի լինի մեր հաճախորդների համար, եւ պակաս չլինենք ինչ որ ամենազարգացած երկրներում դեպի ունենում է, եւ միջայլոց ասեմ, որ մեր ոլորտում Հայաստանում մեծ հավարտությամբ կարող եմ ասել, թույլ տալով ինձ եւս խոսելով մեր մրցակից գործընկերների անունից, որ մեր ոլորտը Հայաստանում ամենազարգացած հեռավորության առումով, ամենազարգացած ոլորտներից է, որը կարող է պատկանել շատ անգից ամենազարգացած երկրների հեռավորության ոլորտներին։ Եւ ցագից գործընկերները սկսեցին մուտք գործել ու մտնել շուկայի։ Միջայլոց, մինչև հիմա մենք շուկայի առաջադարն ենք, ունենք բաժանորդների, շուկայի շարժական կապի բաժանորդների մոտավորապես 60%-ն է, եկամուտների առումով մոտավորապես էլի նույնն է, տվյալների փոխանցման կամ լայնաշերտ, այսպես ասած, ինտերնետի եկամուտների շուկայական մասնաբաժնով մոտավորապես 66-67%-ը մերն է, եւ նույնն է բաժանորդների կանոնով, այն ֆինանսին բաժանորդները, որոնք օգտագործում են հեռախոսը, որը ինտերնետից օգտվել, մոտավորապես 70%-ը օգտագործողներին շուկայում մեր բաժանորդներն են։ Ես ուզեցի ես կամ շատ արագ, շատ հագեջ մատնել Վիվայի մասին, թե Վիվան ինչքան արագ կարողացավ հասնել եւ ինչի շնորհիվ դա կարողացավ իրականացնել, եւ միշտ ասել, որ երբ մենք ասում ենք մենք, ի նկատի ունենք մեր Վիվա ընտանիքի խոշոր հավատարիմ թիմին կամ թիմերին, որոնք համախմբված են այս ապրանքանիշի շուրջ, որոնք մեծ հավատքով, մեծ սիրով, մեծ ուրախությամբ, մեծ հավարտությամբ գործում են ժամանակ ու օր, չենք խնայում ոչ մի բան, որ միշտ մնա մեր ապրանքանիշը ուժը շուկայում, եւ իրենց շնորհիվ է, որ կարողացավ ինգերությունը հասնել, որտեղ հասել է այսօր, ու շարունակելու իրականացնել իր
ռազմավարությունում նախատեսված այն բիզնես ուղղությունները եւ ինչ այլոց։ Մենք շատ լավ գիտակցում ենք ընկերությունում, որ բիզնես հաջողությունը չի նշանակում միայն իրականացնել ինչ որ ցուցանիշներ, ինչպես եկամուտներ, ինչպես գործառնական շահույթը կամ EBITDA-ն կամ OIBDA-ը, եթե ցուցանիշ մի մասը հասկանում ա դա ինչա, այլ ներմուտ մարդկային փորձումն ա շատ կարևոր ա եւ կարծում եմ հաջողության ամենակարևոր հետերից մեկն ա, որ այդ մարդկային փորձոնին մենք շատ ուշադրություն ենք դարձնում, շատ կարևորում ենք հարկարկը, շատ կարևորում ենք մարդ մարդուց չի տարբերվի եւ մենք բոլորս հավասար ենք իր առանձին իբրև մարդկային արժեքներ եւ հետեւաբար մենք աշխատում ենք, որ այս ապրանքանիշը միշտ շարունակի իր բարձրանալու։